Դեմա շեմի զարուկն քուրդ, լու չար պարճայի Քուրդստանը, նավեմը ռամանը, թամանեմը դա հսոլիը, այս ռուժավայի Քուրդստանը ժբաժարը ավրին։ Այս լուալատը Սվիսրայի է դիժիմ։ Այս բեհիվյակը լիպամըն յանու բնավ է դայ կուբավե լգորի դիլեղաբե։ Բանգամըն ժբուղա ժդայ կուբավե խո հեզբկն ու կեդավան ժբիրնակն ու դիլեղան շաբկն ու բանգամըն ժբուղա հերն թմի բուխինն ժբու խոնդն էմա բսարխինը ու թե հերն միժրակը ժիր ու սրիկ բն սելավ ու ռեզե մը բեղա այս ու հեզբկն։ اجوا حزكم